Հարգելի գործընկերներ, Հաշվեքննիչ պալատը առաջիկայում նախաձեռնելու է հաշվեքննիչ պալատում ծառայության պաշտոնների համալրման մրցութային ընթացակարգեր։ Ինչպես արդեն նշեցի, կառույցի համար ձևավորված իրավական դաշտը պարտավորեցնում է մշտապես եւ ամեն ինչում ձգտել գերազանցության, եւ հաշվեքննիչ պալատն ընդունել է այդ մարտահրավերը, բայց դրա հաղթահարումը հնարավոր է միայն կառույցի համար ամենաբարձր արժեք ներկայացնող մարդկային համարժեք կապիտալի ներգրավման դեպքում, եւ եթե դուք, հարգելի գործընկերներ, բավարարում եք հաշվեքննիչ պալատում ծառայության համար սահմանված պահանջներին, որոնք թեպետ համեմատության մեջ խիստ են, բայց եւ այնպես վստահաբար միջին վիճակագրական հայաստանցիների բացարձակ մեծամասնությունը ավելի շատ բավարարում է, քան ոչ, համապատասխանում եք սահմանված պայմաններին ըստ ծառայության պաշտոնների որակավորման պահանջներ եւ կամ փորձառություն, եւ եթե դուք հետաքրքրված եք հանրային կառավարումից, պետական մարմինների գործունեությունից առանձին դրվագների առնչությամբ հատվածավորված դժգոհություններ արտահայտելու փոխարեն պետական ինստիտուտների կայացման ճանապարհին գործուն մասնակցություն ունենալու հարցում, ապա հաշվեքննիչ պալատն առաջարկում է դիմել հաշվեքննիչ պալատում ծառայության պաշտոնների համար, ընդ որում սկսնակ մասնագետից մինչև գլխավոր պաշտոնների համար առաջիկայում հրապարակվելիք մրցույթներին մասնակցելու նպատակով։